Ve terortais artanarputiam, gşarnagem sarputian kagapara, inchpes desa arnaydutyun mne, sarputian meche jknavorutyuna, inchpes mardirosutyuna, inchpes khostovanutyuna, inchpes guysera, igeghetsagan hayrera astvatsapanner, aynpes nayev jknavornera, yes ais artanarputiam pidi khosim kich jknavorneru nerkin nayev haskatsoghutyan irens havatkin Tavanankin gam havadamkin masin. Եթե նայեք մեր ցանկը մարդկային բնությունը, գտեստեք, որ երկու կարույց ունի. Մեկը ներքին, մեկը արտաքին, մեկը ֆիզիկական, մեկը հոգեկան. Եվ ընդհանրապես մարդը այսօր այդ երկու կարույցներուն թեմ հանդիման է եւ հարադեպ պայքարի մեջ, այսինքն հոգեկան եւ մարմնական, հոգի եւ մարմինի։ Եվ ասոնք ընդհանրապես հագաթիր սկզբունքներ եւ ուժեր են։ Եվ միայն քրիստոնեական ցանկին կամ ճկնավորներուն մտածելակերպին չէ։ Տարբեր գրոններ նաեւ միշտ այսպես չարի եւ բարի երկույթյան այս միշտ ուժը մտածած են եւ հատուկ նաեւ վարդապետություններ հյուսած են։ Ուրեմն, ինչ գսեին ճկնավորները, գսեին, որ հոգին ավելի բարձր գարգավիճակ ունի։ Պետք է իշխե մարմինին վրա, ինչպես որ այսօր մենք պետք է կատարենք, որպես քրիստոնյա, ոչ միայն ճկնավորները։ Ճկնավորները գսեին, որ պետք է մենք ցկտինք, ինչպես կարնանք պաշտպանել մեր հոգին մարմինեն, անոր փնասներեն։ Եվ ինչպես կարնանք Մարմինը հնազանդեցնել հոգին, որովհետև հոգին պետք է դեր ալա, հոգին պետք է հագագշտ, հոգին պետք է իշխե եւ ոչ թե հագարագը։ Անդորամար մարմինը պետք է ընդարգվի հոգիի գամքին, հլու մեկ խոսքով հնազանդ պետք է լա, ինչպես որ աշակերտը օրիորդին հնազանդ պետք է լա, ինչպես որ ձնողը պետք է դիրաբեդե իշխե իր զավգին, այնպես էլ հոգին պետք է իշխե։ Եվ ինչպես գրնա անցմը մարմինին վրա հաղթանակ տանիլ, այսինքն մեղքին, աստուծո հետ միանալով, վերամիանալով այս էր։ Եվ իրենք ունեին երեք ուրեմն բաժանումներ, գարկեր, պետք է աբաշխարության ընթացքով լար եւ այդ մակրակորձության եղանակը ցանկով պետք է դրսեւորվեր եւ միշտ Սուրբ Հոգին շնորհքով անհատը պետք է զորավոր եւ հարուս ըսկար։ Անշուշտ այս բոլորի մեջ աբաշխարությունը շատ կարեւոր էր, որ գամավոր հրաժարիլ կնշանակեր ամեն տեսակ մեղսալից խորուրդները եւ քրիստոնյային կամ ճկնավորին կամ անապատականին հնարավորություն կուտար մեղքեն ծերպազատվելու եւ թողություն ստանալու եւ հաղորդություն այն օրերուն հաց եւ քինի ինչեր աստուծո հետ լար կնշանակեր։ Ես գուզեմ քիչ մը խոսիլ ցեզի հայ ճկնավորներուն մասին նաև։ Ուրեմն, ինչպես կսեի, ճկնավորները աստուծո հետ մերցեցման կործ կգադարեին, կդանեին, ինչպես առաքինություններով լեցվիլ, որ աստուծո հետ ըլլան։ Այսինքն հավատքը, սերը, աղոտքը, բահեցողությունը, ողորմությունը շատ կարևոր է նաև ճկնավորներուն։ Եվ նայեցեք, օրինակ մենք կսենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ խորքի մեջ ճկնավոր էր, մենք կսենք Սուրբ Մեսրոպ Մաշտոց ճկնավոր էր, խորվիրաբի մեջ ինչպես ապրեցավ, ճկնությամբ, Հովհան Մանտագունի բահոց հադուկ նաև գարգավիճակ հաստատած է։ Մենք ունենք Հովաննես Օծնեցի, անոնք որոնք Հայաստան գերտան եւ լավ գիտեն, Օծուն քաղաքը գա եւ Օծուն քաղաքը Հովաննես Օծնեցի անունով եղած է, Գրիգոր Նարեկացին, որ մեծ նաև աղոթող եղած է, ճկնավոր էր, ներսես շնորհալին, ներսես լամպրոնացին, Գրիգոր Դատևացին,